Հայաստանի հետ մեր հարաբերությունների կարգավորման գործընթացն ընթանում է Ադրբեջանի հետ սերտ համակարգմամբ, հայտարարել է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը Բաքվից վերադառնալուց հետո լրագրողների հարցերին պատասխանելիս։ Էրդողանը գոհունակություն է հայտնել ընթացող գործընթացների առնչությամբ։ Խաղաղության քամիներ են փչում եւ Թուրքիան ողջունում է դա։ Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման գործընթացում ընթանում ենք Ադրբեջանի հետ համաժամանակ է, ասել է նա։ Էրդողանը հավելել է, որ Անկարան պատերազմի հենց սկզբից սատարել է Բաքվին։ Նա նաեւ ընդգծել է, որ տարածաշրջանում հակամարտության ավարտից հետո խաղաղության եւ զարգացման միտումներն ամրապնդվում են։ ԱՄՆ Սենատը ձայների 60-40 հարաբերակցությամբ կողմ է քվեարկել ներկայացված օրինագծին, որով կդադարեցվի ԱՄՆ պատմության ընթացքում ամենաերկար շատդաունը։ 8 դեմոկրատ սենատորներ համաձայնության են հասել հանրապետականների եւ Սպիտակ տան հետ, ապահովելով ձայների նվազագույն անհրաժեշտ քանակը։ Սենատում վերջնական հաստատումից հետո օրինագիծը դեռ պետք է հաստատվի ներկայացուցիչների պալատի կողմից։ Դաշնային գերատեսչությունների աշխատանքը մասնակիորեն դադարեցված է արդեն 40 օր։ 100 հազարավոր դաշնային աշխատողներ ուղարկվել են հարկադիր պարապուրդի կամ վարձատրություն չեն ստանում աշխատանքի դիմաց։ Ավիակարգավարների պակասի պատճառով Միացյալ Նահանգների 40 օդանավակայաններում մեկ օրում չեղարկվել է ավելի քան 2700 չվերթ, 10,000 չվերթ հետաձգվել է։ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին չի բացառել, որ Ռուսաստանը կարող է հարձակվել որևէ եվրոպական երկրի վրա մինչև Ուկրաինայում պատերազմի ավարտը։ Պուտինը գտնվում է փակուղային իրավիճակում, անհաջողությունները նրան կարող են ստիպել նոր ուղղություններ փնտրել, ասել է Զելենսկին The Guardian-ին տված հարցազրույցում։ Վերջին շաբաթներին անօդաչուների եւ կործանիչների կողմից արևելաեվրոպական երկրների օդային տարածքի խախտումը Զելենսկին բացատրել է նրանով, որ Ռուսաստանն առաջնագծում չի կարողանում զգալի առաջընթացի հասնել։ Ուկրաինայի նախագահ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի հետ հարաբերությունները որակել է կառուցողական եւ գործնական։ Նրա խոսքով աշխարհում բոլորը վախենում են Թրամփից, սակայն Ուկրաինան վախենալու ոչինչ չունի, քանի որ Միացյալ Նահանգների բարեկամն է եւ ռազմավարական գործընկերը։ Զելենսկին նաեւ խոսել է երկրի էներգետիկ ենթակառուցվածքին Ռուսաստանի հարվածների մասին, որոնց հետևանքով երկրում էլեկտրամատակարարման խափանումներ են գրանցվում։ The Guardian-ի հետ հարցազրույցի ժամանակ Մարիինյան պալատում 2 անգամ անջատվել է հոսանքը։ Զելենսկին նաև անդրադարձել է Պոկրովսկում իրավիճակին, որտեղ թեժ մարտեր են ընթանում։ Նրա խոսքով Ռուսաստանն այդ ուղղությամբ կենտրոնացրել է 170,000 զինծառայող։ Զելենսկին նշել է, ռուսաստանցիները Պոկրովսկում հաջողության չեն հասնում եւ մեծ կորուստներ են կրում։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունն էլ հայտնել է Պոկրովսկի միկրոշրջաններից մեկում առաջ խաղացման մասին։ Բրիտանական BBC-ի գլխավոր տնօրեն Թիմ Դեյվին եւ լրատվական բաժնի BBC News-ի ղեկավար Դեբորա Թերնեսը հրաժարական են տվել Պանորամա ծրագրի շրջանակում Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի ելույթի խմբագրման հետ կապված սկանդալի պատճառով։ Նախորդ շաբաթ բրիտանական The Telegraph պարբերականը հրապարակել էր BBC-ի ներքին ծառայողական գրագրությունից հատվածներ, որտեղ երևում էր, թե ինչպես են 2024 թվականի հոկտեմբերին եթեր հեռարձակված Պանորամա ծրագրի շրջանակում Թրամփի ելույթի երկու մասերը խմբագրվել այնպես, որ տպավորություն ստեղծվի, թե նա բացահայտորեն խրախուսել է 2021 թվականի հունվարին Կապիտոլիումի մոտ տեղի ունեցած անկարգությունները։ Սպիտակ տունը BBC-ին մեղադրել է կեղծ լուրեր տարածելու համար։ Նախագահ Դոնալդ Թրամփը խստորեն դատապարտել է BBC-ի աշխատակիցներին ԱՄՆ նախագահական ընտրությունների վրա ազդելու փորձի համար։ Նրանք անազնիվ մարդիկ են եւ բոլորը փորձել են ազդել նախագահական ընտրության արդյունքի վրա։ Ավելին, նրանք մի երկրից են, որը շատերը համարում են մեր թիվ 1 դաշնակիցը։ Դա սարսափելի է ժողովրդավարության համար, գրել է Թրամփը Truth Social-ում։ Նա նաև շնորհակալություն է հայտնել The Telegraph-ին կատարվածը բացահայտելու համար։ Ֆիլիպիններում եւս մեկ թայֆուն է մոլեգնում, որի հետևանքով շուրջ 1 միլիոն մարդ է տարհանվել։ Ֆունգբոնգ թայֆունը նաև 2 մարդու կյանք է խլել։ Այն հարվածել է Լուսոն կղզում, որտեղ սողանքների եւ ճանապարհների քանդման պատճառով առնվազն 3 գյուղ կտրվել է արտաքին աշխարհից։ Թայֆունի հետևանքով տապալվել են ծառեր եւ էլեկտրահաղորդման սյուներ։ Հարյուրավոր թռիչքներ չեղարկվել են։ Ֆունգբոնգն այս տարի Ֆիլիպիններին պատուհասած 21-րդ թայֆունն է։ Դրան անմիջապես նախորդել էր Կալմաեգի թայֆունը, որի հետևանքով երկրում զոհվել էր 224 մարդ։ Սյուզաննա Չրաղյան, լուրեր։